Noriți խոհանոցում ենք, ես միայնակ չեմ, սպասված հյուրը ինձ հետ միասին խոհանոցում է, Արփի food blogger, այսպես ենք ես ճանաչում Արփի, բարի լույս, ողջույն, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար և այսօր առաջին ծրագրի խոհանոցում լինելու համար. Շնորհակալ եմ հրավերի համար, Անի ջան. Ընդհանրապես կարողանում ես շուտ արթնանալ? Ստիպված եմ լինում. Երեխան է, հասկանալի, էլ չեմ անրամասնենք, թե ինչու ես ստիպված լինում Արփին շուտ արթնանալ։ Արփի, քեզ հետևողները տեսնում են պարբերաբար հետաքրքիր վիդեոհոլովակներ, նկարներ, բաղադրատոմսեր, որոնք դու առաջարկում ես։ Այսօր էլ բացառություն չի լինի մեզ համար, խոհանոցում ինչ ենք պատրաստելու։ Այսօր պատրաստելու ենք քյուֆտա, մեր ավանդական քյուֆտան, բայց ոչ ավանդական ձևով, մի փոքր ավելի հետաքրքիր ձևով, որովհետև սովորաբար գնում ենք, որոշակի բաղադրիչներ ենք ավելացնում, ինչ որ արդեն տուփի վրա նշված է ու խաշում ենք։ Այո, այսօր պատրաստելու ենք քյուֆտան ջեռոցում ու սնկով, շատ հետաքրքիր է, շատ համեղ է, վստահ եմ, որ բոլորը հավանելու են։ Ինչ է անհրաժեշտ, ներկայացնենք քյուֆտայից բացի։ Այո, քյուֆտայից բացի ձու, սող, կոնյակ մի փոքր, սա ավանդական պահն է, որ ասացի, հետո ավելացնելու ենք սունկը վրան, թթվասեր ու պանիր, հալվող պանիր անպայման։ Կոնյակին երբեմն փոխարինելու է գալիս օղին, տարբերություն կա ընդհանրապես։ Շատ փոքրիկ համային տարբերություն ես զգում եմ, բայց շատերի համար տարբերություն չկա։ Ես ավելի շատ նախաճում եմ մասնագիտական տարբերակը։ Շատ բարի, սկսում ենք, ինչ է պետք անել առաջին հերթին։ Հիմա մանրացնում ենք սոխը, ես կարող եմ մանրացնել սոխը, այդ ընթացքում հարկավոր է, քանի որ մեզ մոտ շամպինյոնները մեծ չափի են, 4 մասիկը բաժանենք ու կամ խաշում են, կամ տապակում։ Կարող ենք խաշել, մոտ 5 րոպե է հարկավոր խաշելու համար։ Երբ առաջին սունկը խաշենք, տապակենք, ոնց ասես, որ ավելի այսպես չաղացնող տարբերակ լինի։ Եվ ավելի համեղ։ Ես ինչից սկսեմ, սուրֆից թե սնկից։ Ինչպես որ ցանկանում, ես կարող եմ քեզ օգնել։ Հա, այո, սկսեցինք, ես էլ կոգնեմ, մի փոքր այստեղ պարզապես քիչ է տարածքը, այսպես ասեմ։ Ես կարող եմ մի քիչ այս կողմ գալ։ Ես մի փիշ այստեղ խցկվեմ, վերջ, կարևորը տախտակը տեղավորվի, մնացածը ամեն ինչ կարգին է, ես էլ կհակնեմ սև ձեռնոցները ավանդական և կսկսենք միասին պատրաստել։ Իդեպ Արփի կա կարծիք և ես փորձարկել եմ, որ սոխը կտրելիս դանակը պետք է թրջել և այս դեպքում արդյունքներ չեն գալիս, ինչ կասես սրա վերաբերյալ։ Սոխը սառացնելուց հետո, եթե մի քանի րոպե թողնենք սառցե խցիկում, այդ դեպքում եւս չեն լացում։ Ու կա մի կարծիք եւս, լայֆհակ։ Այո, մաստակ ծամելով, եթե սոխը մանրացնում ենք, հիմա դժվար թե մաստակով կարողանանք փաստորեն սոխը մանրացնել, սառցարանում էլ տեղափոխել էլ չենք հասցնի, որովհետեւ ես ցանկանում եմ հասցնենք ամբողջական տարբերակը ցուցադրել, այ ջրի տարբերակը ես արեցի եւ հիմա կփորձենք մանրացնել, ամբողջը բավական է, թե պետք է կես, օրինակ ես ամբողջը, ահա, վերջ, ամբողջը ուրեմն կկտրատենք եւ կպատրաստենք միասին ու կզրուցենք Արփի։ Բլոգը ես հիշում եմ դեռ տարիներ առաջ, այո, ես այստեղ չէի բնակվում, դեռ Մոսկվայում էի բնակվում, կարծես թե առաջին քայլերն էր արվում։ Ինչու դու էլ որոշեցիր, որ պետք է բլոգ ունենաս և հենց այս ուղությունը ընտրեցիր։ 2017 թվականից կա ֆուդ-բլոգը, երբ ծնվեց տղաս, առաջին բալիկս, այդ ժամանակ տանը նստած անկեղծ ասած ձանձրանում էի, ես շատ շուտ եմ սկսել աշխատել, միշտ քանի որ ակտիվ կյանքով եմ ապրել, որոշեցի բլոգ բացել, այդ ժամանակ նոր-նոր էր զարգանում, բլոգինգը առհասարակ, հատկապես Հայաստանում, ես էլ այդ ժամանակ ապրում դրսում, Ուկրաինայում էի ապրում։ Ճիշտ ասած, ուսումնասիրեցի շուկան, պատրաստել սիրել եմ միշտ ու հետաքրքիր բաներ եմ պատրաստել, նկարել եմ սիրել պատրաստածս կամ առհասարակ սրճարաններից հետաքրքիր ֆուդ նկարներ եմ միշտ արել ու որոշեցի, որ ինչու ոչ, ֆուդ բլոգյան էջ կարելի է բացել, քանի որ իմ անձնական էջում առհասարակ երբ սննդի ինչ-որ նկար էի գցում, ծանոթ հանձանոթները բաղադրատոմս էին խնդրում ու հարց կար անգլերենով, ռուսերենով վարել, թե հայերենով։ Երբ նայեցի հայկական շուկան ինստագրամյան հարթակում, հասկացա, որ հայալեզու ֆուդ-բլոգյան էջ չկա։ Այդ ժամանակ որոշեցի, ահա, որոշեցի հենց հայերենով վարել, սկզբում ճիշտ ասած հայերեն ռուսերենով էի վարում, քանի որ դրսում էի ապրում, մտածեցի միգուցե միանգամից մեծ լսարան էի ցանկանում գրավել, թիրախավորել, բայց վերջերս անցել եմ միայն հայերենին։ Արդեն տեղափոխվել ես Հայաստան բնակության և դա է պատճառը։
Երևի թե։ Նաև դա։ Նաև, նաև դա։ Պատերազմական վիճակ, մի խոսքով որոշեցի, որ կարելի է միայն հայերեն վարել, որովհետև ինչ խոսք, երբ վարում ես մի քանի լեզվով, լսարանդ ավելի մեծանում է, այսինքն հնարավորությունը շատ մարդկանց թիրախավորելու ավելի մեծ է։ Բայց ցանկացա միայն իմ հայրենակիցների համար աշխատել այսօր։ Հենց այդպես, հենց այս տարբերակով որոշեցա հայերենով արփին։ Արփի ֆուդ բլոգեր եւ ընդհանրապես բլոգեր դառնալու համար ըստ քեզ սոցիալ մեդիա մարքեթինգին դիապետելը պարտադիր նախապայման է թե ոչ, այսինքն հաջողակ բլոգեր դառնալու մասին է խոսքը։ Կարծում եմ ցանկալի է տեղեկացված լինել ամեն դեպքում, ու բայց եթե տեղեկացված էլ չեք, դա խնդիր չի, որովհետև այնքան շատ են հիմա շատ լավ է ասում մասնագետները, որ պարզապես կարելի է դիմել մասնագետի օֆիցիանը, այո։ Քո դեպքում ինքդ ես աշխատացնում, այո, թե կան մասնագետներ, ովքեր զբաղվում են դրանով։ Ես անկեղծ ասած 2017 թվականից միայն ինքս եմ աշխատեցրել, բայց ես վերջերս հասկացա, քանի որ ես ունեմ հիմնական աշխատանք, ունեմ երկու բալիկ, հասկացա, որ չեմ հասցնում շատ հաճախ ու դրանից ուժումա բլոգը, նույնիսկ մտքեր են եղել փակելու ու զբաղվելու հիմնական մասնագիտությամբ։ Ես նկատեցի, նույնիսկ հարցում էր արել անունը փոխելու հետ կապված։ Իրականում սա վերջացրեցինք, ինձ կացա կարող եք տալ։ Խաշում ենք ամեն դեպքում, հա՞։ Չէ, թավա։ Հա, թավա։ Հիմա այստեղ հիմա կփորձեմ գտնել մեր թավան, ուր է մեր թավան։ Մեր թավան երևի թե ակնեմ։ Ահա, սա է, վերջ։ Փոքր խոհանոցն էլ սա է, տեղաշարժվել չի լինում։ Տապակում ենք ձեթով։ Եկեք մի քիչ ձեթ, մի քիչ կարակ։ Մի քիչ ձեթ, մի քիչ կարակ, այո, այդպես միշտ համեղ է ստացվում։ Ես ուզում եմ հասկանալ, ապսյա, ծացվեցինք։ Եվ շարունակենք մեր խոսակցությունը, պաստորեն հիմա արդեն կան մարդիկ, հատուկ, ովքեր զբաղվում են բլոգով։ Այո, իսկ ինչ վերաբերում է անունը փոխելու հետ կապված, անկեղծ ասած պատերազմից հետո մենք Հայաստան ենք տեղափոխվել պատերազմի պատճառով, ու թվում էր, թե ես ոչ մի տիպիմ վրա չի ազդել պատերազմը, ես ստրես չեմ տարել, բայց հասկացա, որ ազդել է, ես չի կարողam պատրաստել։ Բայց քանի որ բլոգը այնպեսի բանա, որ պետք է միշտ ուշադրություն դարձնես, որովհետև անթատ ակտիվ լինել է պետք։ Այո, անթատ ակտիվությունը պահանջում։ Ես փորձում էի պահել lifestyle-ը նաև ոճով։ Շատերին, ու շատերին չէ, անկեղծ լինեմ, մի քանի հոգու դա դուր չեկավ, նամակներ ստացա, որ ձեր անունը food blogger է, RP food blogger։ Ինչո՞վ եք զբաղվում, ինչ եք անում։ Մտածեցի միգուցե անհրաժեշտ է փոխել անունս, որ մարդիկ չսկսեն էլի ասել դուք food blogger եք, ինչ գործ ունի lifestyle-ը, բայց հասկացա, որ չէ, ինձ ճանաչում են որպես RP food blogger ու մնացի, այո, ահա, եւ մնացի հենց այդպես։ Այ այդ անվանումը, այո։ Իհարկե հիմա արդեն վերականգնել եմ edge-ի content-ը ու էլի շատ լավ բաղադրատոմսեր սկսեցի նկարել, հենց նոր տարուց առաջ նոր ինձ մոտ ստացվեց նկարել ակտիվ տարբեր բաղադրատոմսեր։ Ինձ բարգելի հեռուստադիտողներ, առաջին խոհանոցի առաջին ծրագրի խոհանոցում պատրաստվող շատ ուտեստներ ես ինքս վերցնում եմ հենց RP Edge-ից, նրա բաղադրատոմսերով եմ պատրաստում եւ այսօր լավ առիթ է դրա մասին բարձրաձայնելը։ Մի շատ հեշտ, շատ այսպես մաչելի ձևով ներկայացնում է RP-ն եւ կարող ենք պատրաստել յուրաքանչյուրս։ Ուրախ եմ շատ, որ օգտվում ես, իրոք շատ հաճելի է։ Ինձ հարկավոր է գտնել կոնյակի հոտը եկա։ Հա։ Այյուրի համար։ Ահա։ Գտալի չափսն էի ցանկանում հասկանալ։ Պաստորեն, ցանկացած գտնել, ինչքան հարկավոր է ես ավելացնեմ։ Հիմա մի վարկյան։ Այստեղ մի փոքր խառնաշփոթ է, երբ առավոտյան, որովհետև ես արդեն պատրաստել եմ, իդեպ ես այսօր պատրաստել եմ շոկոլադներ բանանով։ Դեր պատրաստ չէ, բայց անպայման հյուրասիրելու եմ, պետք է մնաս արթարանում։ Շատ հետաքրքիր է։ Գետնանուշի կարակով եւ բանանով շոկոլադներ, ահա։ Իմ սարկածն էլ մի հատ հիշացրեցի հեռուստադիտողներին։ Պարապ չենք նստել այստեղ, արգելի հեռուստադիտողներ։ Իհարկե շատերիս համար ցավալի թեմային չեմ կարող չանդրադառնալ, պատերազմի մասին հենց ինքդ էլ ասացիր, Ուկրաինայի պատերազմի, ուկրաինական ռուսական պատերազմի մասին է խոսքը, ես տեսել եմ նաեւ տարբեր սթորիներ, որ նկուղում էիք, այո, այնտեղ անցկացրել եք ժամանակ, եւ այսքանից հետո բնականաբար դժվար կլիներ նորից շատ արագ վերադառնալ բնականոն կյանքին, այո, եւ սա շատ հասկանալի է։ Կարոտում ես այնտեղ ապրած տարիներդ։ Սկզբի ժամանակներում շատ էի կարոտում, քանի որ միշտ նշել եմ, որ կյանքիս ամենակարևոր իրադարձությունները այնտեղ են տեղի ունեցել, ու ըստիս հնարավոր չի չկապվել
հիշողություններ կան այնտեղի հետ կապված, մի խոսքով շատ կարոտում էի, բայց հիմա, քանի որ ես Հայաստանն եմ շատ սիրում ու այնպես չի որ տեղափոխվել ենք այնտեղ մշտական բնակության, վերադառնալու պլաներ բնականաբար կային, այստեղ ավելի իմն է։ Դե իհարկե, սա մեր հայրենիքն է եւ այստեղ բոլորս մեզ ավելի կոմֆորտ ենք զգում եւ զգում ենք ավելի ամուր մեր ոտքերը հողին։ Եկեք ցես ընդանակ։ Այդ ճիշտ է, ես զգաց արդյունք, որ ես տանջվում եմ։ Իդեպ այս դանակով ես չեմ կընտրում ընդհանրապես, բայց քանի որ դրանից առաջ գործ էի անում, ահա դանակը պետք է լինի այսպես, հարգելի երեխաներ։ Նույնիսկ մայրիկիս տուն իմ դանակով եմ գնում։ Պատկերացնում ինչ են մտածում արևանները, երբ տեսնում են, չէ՞։ Դանակով եկա։ Ոստիկան ճանապարհ ինչ կանգնացնի, որովհետև մեքենայի մեջ դանակով գալիս եմ։ Հասկանալի է։ Արփի ունես փոքրիկներ։ Այո։ Ինչպես ես կարողանում հասցնել, չնայած մեր հայ մայրիկները ամեն ինչ հասցնում են, ինչպես ես ամեն ինչ կարողանում հասցնել, աշխատել, բլոգ վարել, պատրաստել, երեխաներով զբաղվել, թե ինչ որ մեկը տուժում է այս ընթացքում։ Իրականում, Օնի ջան, փորձում եմ կարևորություն տալ ըստ օրերի, եթե այդ օրը հարկավոր է տանը շատ լավ մաքրություն ապահովել, դա եմ անում, եթե պետք է ապնու պատրաստել, բնականաբար բալիկների հետ միշտ ես պատրաստում, թեկուզ նրանց համար, բայց փորձում եմ համատեղել ամեն ինչ։ Ինձ թվում է ճիշտ կազմակերպելը ամենամեծ գրավական նահանջողության, որը իմ ոց սկզբում լավ չէր ստացվում, ասեմ ձեզ, իմացեք։ Այնպես չի, որ ես այն շատ լավ ամեն ինչ կարողանում եի կազմակերպել, ես նորի ամուսնուս, որովհետև իր մոտ time management-ը շատ զարգացած է, իր խորհուրդներով ես էլ քիչ-քիչ սկսեցի ժամանակի հետ կարողանալ ճիշտ իմ գրաֆիկը կազմակերպել։ Փաստորեն ցանկության դեպքում ամեն ինչ հնարավոր է, հարգելի հեռուստադիտողներ, այնպես որ ես այս չեմ հասցնում, այն չեմ հասցնում, չկա նման բան։ Ճիշտ պետք է կազմակերպել ժամանակը։ Երևի թե ստացվեց կտրատել։ Շատ լավ ստացվեց։ Սա պետք է, որ խնդրեմ Անի ջան, ավելացնես այստեղ սիրով։ Ավելացնում ենք փաստորեն քյուֆտային կտրատած 1 գլուխ սոխը եւ կոնյակ եւ 1 ձուենք, արդեն ավելացրել։ Եվ մի քիչ ալյուր, այո։ Շատ լավ։ Չմոռանանք նաեւ ալյուրի մասին, հետո պետք է, կարծում եմ, քերիչով անցկացնել, հա, պանիրը, պանիրը, ըհը, սա տեղափոխենք, այլևս անհրաժեշտ չի լինելու։ Հիմա քերիչով կանցկացնեն պանիրը, ըհը։ Քերիչն այստեղ է։ Սա ես պետք է տեղափոխեմ արդեն տարայի մեջ, որ ուղարկելու ենք ջերոց։ Ահա, վրայից ավելացնելու ենք սունկը, ճիշտ եմ հասկանում։ Սունկի մի փոքր աղկան է, քյուֆտան արդեն իսկ աղի է, այստեղ հարկավոր չի։ Աչկաչապ տարբերակով։ Այո, ես այդ տարբերակով եմ սիրում ընդհանրապես աղը անել։ Իրականում շատ բարդ է, երբ բաղադրատոմս ես գրում, ես ամեն ինչ կշռում եմ աչկաչապով, բայց կշռում եմ, որ կարողանամ հստակ։ Երբևէ չեմ հետևում գրամներին եւ այդ չափերին, միևնույնն է, ինչքան էլ որ գրած է լինում, օրինակ որ գրում են 8 գրամ վանիլին, ես ոնց հասկանամ այդ 8 գրամ վանիլինը, որնամ է, լավ է վերցնեմ գտալի ծայրով եւ իմ աչքի չափով, այո, օգտագործեմ, կարծում եմ աղ բավական է այստեղ եւ հուսով եմ շատ չեմ արել։ Ինչ է անհրաժեշտ։ Տարան է անհրաժեշտ, ահա, տարան թեղափոխում ենք այստեղ, ավելացնում ենք, ես էլ այս ընթացքում քերիչով կանցկացնեմ պանիրը։ Արփի, food blogging-ից խոսեցինք։ Այո։ Սա ձեզ համար հոբի է միայն եղել, թե նաև գումար աշխատելու լավ տարբերակ։ Դա ամենաշատ սիրված հարցն է։ Սկզնական շրջանում բնականաբար միայն հոբի է եղել ու Instagram-ը որպես այդպիսին չի վճարում ոչ դիտումների, ոչ լայքերի քանակի համար, որովհետև մարդկանց մոտ թյուր կարծիք կա, որ դիտումներից բլոգերները գումար են վաստակում, YouTube-ի նման չի վճարում, գումար աշխատում ես միայն համագործակցությունների միջոցով ու շնորհիվ, որովհետև այո, միայն այդ տարբերակով։ Բնականաբար հիմա ես ունենալով մեծ լսարան ինքս էլ գումար վաստակում եմ Instagram-ի միջոցով, բայց սկզնական շրջանում այդ միտումով չեմ բացել food-blogian edges։ Այո, ձանձրույթից միտված, այո, արդեն բացել է edge-ը, քանի որ այլ երկրում էր ապրում, երեխաներ, թողել էր ամեն ինչ, գնացել էր, ինձ հասկանալի եւ շատ ծանոթ իրավիճակ այս դեպքում։ Ինչպես ես վերաբերում հետևորդներին լցնելու, լայքեր լցնելու, կոմենտներ լցնելու այդ վճարովի տարբերակին, որոնց այդ հնարքներին եւ խորամանկություններին դիմում են շատ շատերը, նույնիսկ շատ հայտնի մարդիկ։ Շատ ված, անկեղծ ասած, ինձ թվում է դա ինքնախապեություն է։
որովհետև կարող ենք, չէ՞, ուրիշին խաբել, բայց ինքներս մեջ չենք կարող խաբել։ Ու բացի դա, այսպես ասեմ, պրոֆեսիոնալ մարդիկ, մասնագետները, նույնիսկ ես, որ արդեն երկար տարիներ բլոգինգի մեջ եմ, ես միանգամից հասկանում եմ այդ մարդու էջը լցրածա, թե չէ։ Այսինքն սրանից որևէ առավելություն չի ստանում, տվյալ անձնավորությունը։ Եթե ես ունենայի, իսկ գովազդ դատուները չեն նայում, քանի հոգի է հետևում քեզ, միգուցե այս առումով են նրանք որոշել այդ խորամանկությանը դիմել։ Սովորաբար գովազդ դատուները ստատիստիկա են խնդրում։ Ես գիտեմ, կան մարդիկ, ովքեր չեն դրամադրում ստատիստիկա, բայց եթե ես ինքս ունենայի բրենդ, չի համագործակցի բլոգերի հետ, ով չի դրամադրում, որովհետև մարդը պետք է տեսնի ինչի համար է, չէ՞։ Այսինքն գրագետ մոտեցումը այս պարագայում էլ շատ կարևոր է, եւ այդ ինքնախաբելությամբ զբաղվելը ամենևին էլ պետք է։ Ես իդեպ նաեւ գիտեմ, որ վերջերս Instagram-ը փակում էր այդ նմանատիպ էջերը եւ թույլ չէ տալիս, այնքան էլ հեշտ չէ հիմա այդ քայլերին դիմել է, ինչքան որ նախկինում։ Հակառակ կողնել, ուրեմն վերջերս կեղծ էջեր են լցնում տարբեր բլոգերների մոտ, իմ մոտ էլ ա եղել այդ խնդիրը։ Ես էստեղ թթվասեր եմ ավելացնում, հետանոր սոնգը կավելացնենք։ Ինձ մոտ էլ ա եղել այդ խնդիրը, շատ ինչ որ անհասկանալի անիմե ժանրի նկարներով էջեր, օրը մոտ, չգիտեմ, 100-150 հոգի քեզ հետևում են, սկսում են հետևել։ Դրանից ոչ մեկ դեռ չգիտի ոնց կարող է ազատվել։ Ես գիտեմ դա ինչ ճանապարհով է արվում, բայց միակ լուծումը edge-ը փակելն է, որտեղ որ կորում է ստատիստիկան։ Այսինքն դու էլ չես կարող ստատիստիկա դրամադրել, այո։ Այո։ Բայց մի վատություն ուզում են անել, այսպես ասեմ։ Հա, այդ իրականում մարդիկ են անում, ինչ որ ծրագրի միջոցով, չգիտեմ ո՞վ։ Ովքեր է, ովքեր են նրանք, մի արեք տենց բաներ, մի արեք։ Հիմա ուղիղ եթերից լավ հնարավորություն ունենք այդ մարդկանց ասելու, մի արեք տենց վատ գործեր, պետք չէ։ Իրականում կարդացի, շատ հոլովակներ դիտեցի այդ թեմայով, ասացին, նու ասվում էր, որ որոշ ժամանակ հետո Instagram-ը ավտոմատ այդ ոչ ակտիվ էջերը հանելույա, բայց ինձ մոտ կատաստրոֆիկ բան չի եղել, ավելացում թվի, բայց ունեմ ընկերներ, որ մի գիշերվա մեջ մոտ 20,000 հոգի ավելացրել են։ Այդ խեղճ աղջիկներն ասել ձեռքով ջնջել են բոլորին, այո, պատկերացնում եմ ինչ է կատարվել։ Ահա իհարկե նման դեպքերի հաճախ է ականատես լինում սոցիալական կայքերում, եւ եւս մեկ հարց, արփի Instagram-յան էջն եք ակտիվ պահում, բայց այսօր շատ տրենդային է ամբողջ աշխարհում TikTok-ը։ Ինչպես եք վերաբերում այս հարթակին եւ որքանով է այն աշխատում այսօր հենց այս ասպարեզում, այս ուղությամբ վլոգինգի։ Եթե ես մի ամիս առաջ լինեի ձեր տաղավարում, ինձ հարցնեիք, ասեի, չէ, ինչ TikTok, բայց ես էլ չեմ հավատում, մոտ 10 օր առաջ, 5 օր առաջ ես TikTok եմ ծածել, ու ես չէ, այլ մասնագետում հետ։ Իսկ ես էլ շուտով կլինեմ այնտեղ։ Այո, բոլոր social media-ի մասնագետները համոզում են այսօր, որ պետք է ունենալ նաեւ TikTok։ Իրական TikTok-ը շատ ուժեղ գործիք է, ճիշտ օգտագործ գործելու դեպքում, ինչպես ցանկացած սոցիալական հարթակ։ Տեսնենք, իմ պարագայում ես շատ ապշած եմ, որովհետև նույն բաղադրատոմսերը հիմնական, որը որ Instagram-ում է, կարելի է TikTok-ում էլ տեսնել, ու տարբեր վլոգեր, հետաքրքիր, այնտեղ էլ անոնս food blogger գրած, բայց մի քիչ կոնտենտը տարբերվում է Instagram-ից։ Բավականին հաջողակ edge դարձավ 5 օրվա ընթացքում։ Անկեղծ Սոնի ջան, ես չէի պատկերացնում։ Այնպես որ հիմա արդեն նորմալ եք վերաբերվում։ Լավ է, բավական է, վերջ, անջատում ենք։ Հիմա նորմալ եմ վերաբերվում։ Այսպես ավելացնում ենք սունկը այստեղ։ Ավելացնում ենք։ Փորձենք հավասարաչափ։ Եվս մեկ անգամ մեր հերոստատիտողներին նշենք, թե ինչ ենք պատրաստում։ Այսօր ինձ մոտ, ինչպես նկատեցիք, հարգելի հերոստատիտողներ, food blogger Արփին է, եւ իր բաղադրատոմսերից առաջարկել է քյուֆտա ոչ ավանդական տարբերակով։ Խնդրեմ բաղադրիչները եւս մեկ անգամ հերոստատիտողներին նշեք։ Քյուֆտայի մեջ ավելացնում ենք այն ամենը, ինչ արդեն տարայի վրա նշված է։ Հետո հարկավոր է լինելու մեզ թթվասեր, երբ արդեն տարածում ենք տարայի մեջ, ավելացնում ենք թթվասեր, շամպինյոն սունկ եւ վերջում արդեն պանիր, բայց ուղարկելու ենք ջերոց մոտ 20-25 րոպե, հետո նոր ավելացնելու ենք պանիրը եւս 5 րոպե, որպեսզի արդեն շուտ է հալչում պանիրը, այնպես որ նախապես պետք չէ անել, պետք է դեռ քյուֆտան պատրաստ լինի, եւ ես տանջվում եմ վերջին սնկերին, փորձում եմ բերման ենթարկել, կարծում եմ ինձ մոտ կստացվի, ոչ մի սունկ չի մնալու այստեղ։ Ահա, ահա, արի, ահա, շատ լավ է, ստացվեց կարծես, թե պանիրը դեռ թողնում ենք, որը քերիչով արդեն անցկացրած է, եւ տեղափոխում ենք ջերոց մոտ 20 րոպե։ Այո, 200 աստիճան տակած։ 200 աստիճան արդեն տակածված է ինձ մոտ, տեղափոխում ենք ջերոց։ Վերջ։
Հետո արդեն վերջնական արդյունքը կցուցադրենք հարգելի հեռուստադիտողներ, 20 րոպեից հետո հանում ենք, ավելացնում ենք քերիչով անցկացրած հալվող պանիրը եւ ուտում ենք շատ մեծ սիրով ու ախորժակով։ Շնորհակալություն արփի այս համեղ ուտեստի համար։ Կարծում եմ ոչ միայն ես, այլև իմ գործընկերները շատ ուրախ են այսօր, որովհետեւ շատ համեղ բան ենք ուտելու։ Այս պահին գովաստուից հետո վերադառնում ենք առաջին ծրագրի տաղավար։ Մեր ջերոցը բարկացած ձայներ է հանում, երևի թե հուշում է, որ արդեն մեր ուտեստը շատ համեղ պատրաստ է կամ գրեթե պատրաստ է։ Արփի ֆուդբլոգերներ այսօր մեզ մոտ տաղավարում, ավելի ճիշտ խոհանոցում, եւ առաջարկեց քյուֆթայի իր տարբերակը, այսպես ասեմ, ոչ ավանդական։ Իհարկե մենք բաղադրատոմսը նաեւ կտեղադրենք մեր սոցիալական էջերում, եթե արփի մոտ դեռ չեք տեսել, ինձ մոտ ավելի թարմ կլինի, ինձ մոտ կնայեք հարգելի հեռուստադիտողներ։ Ձեր լայքերն ու կոմենտներն առաջին ծրագրի շրջանակներում օգտագործեք, ամեն դեպքում շնորհակալ ենք շատ։ Հիմա կցուցադրենք վերջնական արդյունքը, բաղադրատոմսը իհարկե կգրենք, միայն հայատար հավաքեք առաջին ծրագիր եւ կտեսնեք թե լուսանկարը, թե բաղադրատոմսը։ Հիմա տեսնեք ինչ է այստեղ կատարվում։ Արփի, ինչ ես կարծում, բավական է թե ոչ, հալչել է արդեն։ Այս կարմրել է։ Հա, պետք է նաև կարմրի։ Մի թեթև, եթե կարմրի։ Մի քիչ էլ հեսակը կարմրի եւ վերջ, այս ընթացքում ես առաջարկում եմ հանել կոնֆետները եւ հյուրասիրել նաեւ քեզ, որպեսզի տաս քո գնահատական ավելի մասնագիտական։ Շատ լավ։ Իհարկե մի քիչ տեսքից այնքան էլ գրավիչ չէ։ Հիմա կտեղափոխեմ ես մատուցման ապսեի մեջ եւ այստեղ, ինչպես արդեն նշեցի, հարգելի հեռուստադիտողներ, կարող եք նաեւ օգտագործել, չգիտեմ, սա մեծ է, հա, սա շատ մեծ է։ Մի քիչ ավելի փոքր տարբերակ վերցնեմ։ Երևի սա լավ է։ Կարող եք նաեւ ընկույզ օգտագործել, բայց դա նախապես էր պետք անել։ Ահա։ Այսպես տեղափոխենք, արդեն պատրաստ են շոկոլադե գնդիկները, բանանով, գետնանուշի կարակով եւ հենց շոկոլադով։ Ահա։ Շատ գեղեցիկ ստացվեց, ես առաջարկում եմ օգտվել, հյուրասիրվել։ Դիետիկ դեսերտ։ Այո, կարող եմ նաև կտրել, որպեսզի հասկանալի լինի ներսի հատվածում ինչ է կատարվում։ Ահա։ Ահա, եւ նաև հեռուստադիտողներին ցուցադրել, այստեղ կտրեմ, որ հեշտ լինի, եւ իհարկե ված տարբերակ ընտրեցի դանակի առումով, բայց ահա, այսպեսի գեղեցիկ տեսք ենք ստացել, այնպես որ հարգելի հեռուստադիտողներ, պատրաստ եք, եթե տանը ունեք բանան, գետնանուշի կարակ, շոկոլադ եւ ցանկանում եք որևէ համեղ աղանդեր փորձել ձեր սուրճի կամ թեյի հետ, անպայման օգտագործեք, պատրաստեք, սիրով տեղադրելու եմ բաղադրատոմսը, չես ուտում արփի։ Անպայման։ Բավականին սառն է։ Եվ այստեղ տաք թեյ էր անհրաժեշտ։ Տեսնենք այստեղ ինչ է կատարվում։ Մի քիչ կարմրել է արդեն։ Կարծում եմ մի հատ ուտեմ, վերջացնեմ նոր խոսամ։ Շատ համեղ է։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ես չեմ կարող խոսեմ, այնտեղ։ Վերջ։ Այո։ Շատ համեղ է, մի փոքր կթողեք, որպեսզի այդ սառը վիճակ անցնի, նոր ուտեք։ Եվ ինչպես նշեցի, կարող ենք վայելել թեյի հետ միասին, իսկ եթե թեյ, ապա միանշանակ դիլմա։ 30 տարիների ընթացքում դիլմահը ապացուցել է, որ լավագույնն է շուկայում։ Ներկայացնում է թե սև, թե կանաչ եւ թե հատապտղային թեյ, աճեցվում է բնության կողմից Շրիլանկայի սրտում, տեղում ձեռքով հատ-հատ հավաքվում է, փաթեթավորվում, ինչի արդյունքում էլ չի կորցնում իր համային հատկություններն ու օգտակարությունը։ Հաճախ վայելենք դիլմա, հարգելի հեռուստադիտողներ, եւ լինենք շատ ու շատ առողջ։ Եթերից հետո ես անպայման արփին եւս կհյուրասիրեմ դիլմա, եւս մեկ անգամ տեսնեմ ինչի այստեղ կատարվում։ Լավ է երևի թե արփին։ Հա, կարելի է արդեն հանել, այո։ Հիմա կտեղափոխենք շոկոլադները այս կողմ եւ կցուցադրենք արփի կողմից առաջարկած համեղությունը։ Փորձեմ հիմա այնպես բռնել, որպեսի չայրվեմ եւ ահա այսպիսի գեղեցկություն է ստացվել մեզ մոտ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնեմ արփին մեզ հետ դինելու համար,
իր բաղադրատոմսով կիսվելու համար, եւ եւս մեկ հարցը ամփոփիչ, ամեն մանրուկ եւ գաղտնիկ գրում եք, թե կամ բաներ որ փահում եք, ես գրում եմ։ Գրում եք։ Շատ լավ։ Այսինքն համեղ է ստացվելու բոլոր այն գրածով, որը առաջարկում է Արփին։ Շնորհակալություն, Արփին։ Առաջարկում եմ միանանք իմ գործընկերոջը եւ ամփոփենք այսօրվա հաղորդումը։ Գնացինք։ Գտքին բարի լույս եւ բարի առավոտ, ասեմ, որ շատ հետաքրքիր օր ստացվեց, համեղ ուտեստներ պատրաստեցիք եւ տաղավարն էլ բուրում է շատ համեղ, բարի լույս։ Բարի լույս։ Եվ ամենակարևորը ուզում եմ հիշեցնել մեր հեռուստադիտողներին ջրի կարևորության մասին։ Միակ սև ջուրը Հայաստանում Blackfeet ջուրը չի պարունակում ոչ մի քիմիական տարեր, թունավոր նյութեր եւ գունանյութեր։ Այն հարստացվում է ֆուլվիկ թթվով եւ հումինա թթվով, որի արդյունքում բնականորեն ստանում է սև գույն։ Blackfeet ջուրն կարգավորում է ստամոքսաաղիքային համակարգի աշխատանքը, չեզոքացնում է թթվայնության բարձր մակարդակը, այսինքն կանխում է ստամոքսի այրոցը։ Կարող եք օգտագործել որպես դետոքս։ Եվ ուզում եմ շեշտել, որ իմ այն համակարգը նույնպես բարելավում է, կարող եք տրամադրել ձեր երեխաներին, որպեսզի ձեր երեխաներն էլ լինեն առողջ, այնպես որ Blackfeet ջուր խորհուրդ ենք տալիս բոլորին։ Հաճախ օգտագործել եւ նաեւ հարգելի հեռուստատեսողներ, չենք մոռանում հեշտացնել մեր կյանքը, խնայել մեր նյարդերն ժամանակը եւ օգտվել Glovo-ի ծառայություններից։ Ներբեռնում ենք հավելվածը հեռախոսում, առաջին պատվերն անվճար է, իսկ եթե հրավիրեք ձեր ընկերներին, ապա կստանաք շատ ու շատ բոնուսներ։ Glovo-ն գործում է ոչ միայն Երևանում, այլեւ Գյումրիում եւ Վանաձորում։ Եվս մեկ անգամ շնորհակալ ենք շատ, վստահ եմ դուք էլի մեզ հյուրընկալ եք։ Սիրով։ Համեղ բաներ կպատրաստեք պարտադիր, չէ՞ անի։ Իհարկե։ Ավելի հեշտ է, չէ՞։ Խոհանոցը կիսել պրոֆեսիոնալ մարդու հետ, ոչ թե ինպես, որ ոչ մի բաներ չի հասկանում, մատեր անընդհատ կտրատում է, իրոք մի խոսքով։ Քեզ հետ էլ հետաքրքիր է, Արտակ, այնպես որ սպասենք սիրով նաև Արփին, էլի մեր տաղավարում։ Շնորհակալություն հարգելի հեռուստատիտողներ, ձեր երկու ժամը մեզ հետ անցկացնելու համար, ինչպես յուրաքանչյուր օր, այսօրն էլ բացառություն չէ։ Մաղթում եմ ձեզ լավ լուրերով օր։ Ես էլ մաղթում եմ ամենալավն ու բարին մեր հայրենակիցներին, ամուր եղեք, պինդ եղեք, ամեն ինչ դեռ լավ է լինելու, մի խոսքով հավատացեք, լավ է լինելու։ Այնպես որ կհանդիպենք վաղը։